Արամ Ասատրյանի որդին Արտաշես Ասատրյանը շատ գեղեցիկ ընտանիք ունի։ Արտաշը ունի 3 հրաշալի զավակներ՝ Մարին, Սյուզին և Գրիշան, իսկ նրա կնոջ անունը Աննա է։ Արտաշի խոսքով ինքնապակա կնոջը Աննային նկատել է տեսանյութի միջոցով, որում նա դաշնամուր էր նվագում։ Այդ ժամանակ էլ սիրահարվել է Աննային։ Դեռևս դպրոցական տարիքից են իրար սիրել, ես 5-րդ դասարան էի, Աննան 4-րդ։ Առաջին ու վերջին սերս, իմ կինն է։ Ես ու Աննան իրար սիրում էինք, բայց նրա ծնողները չէին համակերպվում, որ իրենց աղջկան պիտի ամուսնացնեն ինձ հետ։ Այդ պատճառով միշտ վիճել եմ աներոջս հետ։ Ես չէի ուզում Աննային փախցնել, գտնում էի, որ ծնողների համաձայնությունը պետք է լինի, քանի որ վատ բան չէի անում, ընտանիք էի ուզում կազմել։ Աննայի հոր հետ այնքան լարված էինք, որ հանդիպելիս միմյանց քաշքշում էինք, եղել են դեպքեր, որ նույնիսկ մեքենաներով իրար վրա ենք քշել։ Իմ ու կնոջս հորեղբայրներն ու ընկերները աներոջս մոտ շատ են բարեխոսել մեզ համար ու վերջապես ուզածից հասա, նա մեզ օրհնեց, իր հարցազրույցներից մեկում պատմել է Արտաշը։ Վերջինս խոսքով լինում են դեպքեր, երբ ինքը խանդում է կնոջն ու չի կարողանում զսպել էմոցիաները։ Վատ եմ զգում, երբ սեղանի շուրջ կամ դրսում օտար մարդիկ կնոջս երկար են նայում։ Տրամադրությունս միանգամից ընկնում է ու Աննան արդեն գլխի է ընկնում, որ ես լարված եմ, անկեղծացել է երգիչը։ Նշենք, որ Արտաշի տղան Գրիշան գնում է հոր հետքերով և արդեն հասցրել է մեծ հաջողություններ գրանցել երկարվեստում։ Նա հանրությանը հայտնի դարձավ փոքրիկ երգիչն տեսահոլովակով։ Հավելենք նաև, որ երաժշտական ունակություններ ունի նաև Արտաշի դուստրը՝ Մարին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։